Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ձեզ կցանկանայի լսել ձեր վերաբերմունքը, ձեր պատկերացումը ապագայի վերաբերյալ։ Ոստը երկու բանկը ուղղակի դու ինչպիսին ես ուզում որ ապագա լինել եւ ինչպիսին է կարող լինել, օրինակ իմ տպավորությամբ որ Հայաստանը այս տարածաշրջանում իրոք կարող է լինել ամենից զարգացած, ամենից կազմակերպած երկիրը։ Մեր այդ պոտենցիալը կա, ես ամենանեպես դա տեսել եմ, ես տեսել եմ եւ Վրաստանի իրադարձությունները եւ տեսել եմ Ադրբեջանի իրադարձությունները, օրինակ 92-45 թվականներին։ Մենք իրոք ամենից կազմակերպած ենք։ Հիմա այդ քրիտիկական պահերին ամենից վատ վիճակում գտնվելու շրջափակում տիկը խնդիրներով մենք ամենից կազմակերպած ենք։ Համաշխարհային բանկը մեր փորձը մի շարք ուղղություններով տարածում էր։ Մեր մասնագետները գնում էին տարբեր երկրներում, նույնիսկ արևելյան Եվրոպայում սեմինարներ էին կազմակերպում այս կամ այն ոլորտում մեր հաջողությունների մասին։ Վաղուց դա չկա, վաղուց չկա։ Այդ երկրներից հիմա գալիս են մեր մոտ այս սեմինար անցկացնում, սովորացնում են, թե ինչ պետք է անել։ Ուրեմն ես տեսնում եմ, որ այդ պոտենցիալը կա։ Մենք կարող ենք լինել այս տարածաշրջանում լավագույնը բոլոր առումներով։ Եվ ապագան սա եմ տեսնում, մենք նավթ չունենք, գազ չունենք, մենք մեր կազմակերպվածությունը եւ գիտելիքների վրա հենված տնտեսությունը պետք է լինի մեր ապագան։ Հարգի արժանի նախագահ, նախքան հարցադրում ուղղելը ձեզ, ուզում եմ տպավորությանս մասին խոսել։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ մեր երիտասարդներից ստացակ ջերմ լիցքեր, տպավորություններ։ Ուզում եմ փաստեմ, որ մեկ ժամ մի փոքր ավելի կամ պակաս ձեր ներկայությունը վայելում ենք արդեն, եւ մեծամասամբ այդ տպավորությունները ջերմ են, մեծամասամբ իրականությանը ժամապատասխանող այն իրականությունն է, որ մեր սերնդակիցները ձեր կառավարության շրջանին եղել ենք մանկահասակ, դպրոցական, նախադպրոցական տարիների այդ սերունդն ենք եղել, եւ միշտ լսել ենք մի մասը պատերի տակ այդ սև խոսակցությունները, մի մասը տեղեկատվական միջոցով ուղված այդ ենթավերնակ ջրի տակ, փորձել են ձեր կերպարը ներկայացնել այն ճանապարհով, որը որ մենք չենք տեսնում հիմա։ Դուք էլ գիտեք ինչ ձևով են փորձել ձեզ ներկայացնել, բայց մենք այստեղ առիթ ունեցանք ձեր մեջ տեսնելու խարիզմատիկ այն մարդը, որ ում անվան կողքը ոչ միայն գրված է հերոս, այլև դուք մեր հասարակության մեջ այն տեսակն եք, որ ունի մարտնչելու նաև այդ խարիզման։ Տեսնում ենք այդ ոչ միայն հետապնդումները, այլև ձեր անձի, այդ անձը մեծացնելով ձեր ընտանեկան հարկիցներ փորձում են ճնշումներ գործադրել, եւ մեզ պատանիներիս համար ձեր տեսակը նաև մարտնչող այն տեսակն է, որ չի կոտրվում, հայացքի մեջ երբևէ փայլը չի կորում, եւ հպարտության այն ճիշտ ուղին է, որ մեզ համար օրինակելի է։ Երբեք պիարով չեմ զբաղվել։ Միշտ ափսոսել եմ այն ժամանակը, որը պետք է ծախսեմ արածը լուսաբանելու համար։ Այսպես է եղել։ Նոր վերջերս մեր հայտնի մի քաղաքական գործիչներից մեկը ինձ ասում է, այս նախավերջի մի հարցազրույցից հետո ասում է, Ռոբերտ, ասում է, խիչ էիր բանանում այն ժամանակ, ասի, համտածում էի, որ ժամանակ չկորցնեմ։ Երկիրը 10 տարի աճել է, միջին տարեկան տնտեսական աճը երկրի եղել է 10.5%։ Աշխարհում եղել են նման 5 երկիր այդ ընթացքում։ Մենք 5-ի մեջ ենք եղել։ Վերջի 7 տարին տարեկան աճը եղել է 12.5%։ Օրինակի համար այս տարվա բյուջեն նախատեսված է 4.9, 5% ավելի ցածր։ Եվ ասում են, սա թրիշկաձև արի, ի՞նչ թրիշկաձև արի։ Սա իմ համար այն ժամանակ կլներ սենց ամոթալի թիվ էլ էս, այս ինչ թիվ ամոթա։ Մարդամեջ դուրս գրնել էր ամոթ,
ամոտ այդ թվով։ Բայց չենք խոսում դրա մասին։ Ասում ենք գործ առնենք, իրականում համարում է, որ գործը տարա, հետո մարդիկ կգնահատեն։ Մի քիչ չոր եմ բնավորությամբ, ճիշտ է, չեմ կարում sense սրտաճը մի քիչ որ բաներ ասել, բան ինչ որ ձևեր թափել, ձևացնել, չեմ կարում, չի լինում։ Եվ այսօրվա ղեկավարը չի կարող այդ գործիքները անտեսել, ես դա ընդունում եմ։ Կամ եթե ինքը չանի, պետք է մի հզոր թիմ ունենա, որը իր տեղ այդ գործը անեն։ Այն ժամանակ ես պահել եմ միայն մեկ մարդ է եղել, մամուլի քարտուղար, մեկ էլ ինչ-որ մամուլի ծառայությունում երկու մարդ էին աշխատում, թե երեք մարդ։ Վերջ։ Եվ միջև ինձ համոզում էին, որ ես մի մամուլի ասուլիս տամ, հոգինները իրենց դուրս էր գալիս։ Շատ էի քիչ խոսում։ Հիմա դրա համար էլ այդ լեգենդները, հետո գիտեք նաև սենց մի բան կար։ Առաջի օրից էլ ես նպատակ չեմ ունեցել հավերժ մնալու պաշտոնեն։ Հիմա ասել եմ, ինչքան ժամ կտլարանա, թողելու եմ գնամ, հիմա ով ինչ ուզում ա մտածի։ Կարևորը դու ինքդ համոզված ես, որ քեզանից ինչ որ կախված ա եղել, դու ոնց առավելագույնը արել ես։ Այն հռոմեական բանը պես «Сделай всё, что мог, и пусть кто может сделает лучше»։ Հիմա այդ ձև էի մտածել, հիմա հետո ինձ կսիրեն, չեն սիրի, կունթունեն, չեն ունթունի, հիմա աստված իրը չիս կարող դու բոլորի համար լավ առնես, էլի կարևորը, որ փաստացի վիճակը երկրում դու փոխել ես։ Եվ պարոն նախագահ, որպես հանդիպման վերջին հարց, անկեղծ ասած ինձ բավականին, ինձ իմ համար շատ կարևոր է այդ հարցի պատասխանը ստանալը, ինչպես եք այդքան լավ պահպանվում առողջապես եւ ֆիզիկապես, անկեղծ էլի, ասես, որ մեկ-մեկ դաշն նախանձում ենք էլի։ Ես Հովհաննեսին ասել եմ, միջև դուք ստեղ որ կանաց էինք, ես լողանալով ասես անցել եմ այնտեղ, հետո հետ եմ եկել, բավական երկար էր։ Պապ, դու ցավոտ բան ես ասում, ես չեմ թողում լողանալ։ Բաղ քաղանալ։ Հիմա հա, իրականում տենց լողանալով գնացել եմ, եկել եմ, դրանից հետո իմ մեծ ворթիս է լողանալով, եթե նկատել եք, մութ անկած մեկը լողանալով գնում էր, ասես, չէ՞։ Եհա, այդ իմ մեծ զավակը, ասա, միասին մենք էսափից հա միջև թերակղզի ենք լողացել, ինքը ամեն ես մի անգամ ինքը արդեն մի երկու անգամ եմ ավաղը չեմ մյուսերել ուզում, մոտ 6 կիլոմետր 300 մետր տարածությունն է, եւ առաջի անգամ դա արեցի մի 5 տարի առաջ, ջուրը 17 աստիճան էր, 2 ժամից ավել տևեց, նոնստոպ սենց լողանալով, շուտ դրա համար, այդ պահելը սա է։ Միջալոց ամեն ինչում է այդպես, եթե կարգապահության հարցը, ներքին կարգապահություն, եթե դու ինչոր մի նպատակ ես դնում, կես տրամադրում ես, ամեն առավոտ պարտադիր ես զարթնում եմ, պարտադիր առնում ասեմ 45 րոպե, 50 րոպե հեծան եւ ինչ որ տրենաժոր, մի քիչ գրեբլա է տրենաժոր բանման տարբեր բաներ, ամեն երեկո լող, ասա։ Ստեղ էլ սերֆինգ, եթե այսօր քամի լիներ, դուք կտեսնեիք Պարոսի վրա, ասենց, բայց քամի չկար երեկո, երեկոյան էր, ուշեր, երեկոյան էր մեր հանդիպումը սկսվեց։ Վաղ առավոտ քամի լինի, ուրեմն պարոս եք տեսնելու։ Ավենց։ Ձեզ սրանով եզրափակենք, դուք դեռ համերգուն եք, ձեզ շնորհակալություն այս հետարտիր շագրդիր հարցերի համար։ Լավ եղեք։ Լավ, լավն է։ Լավն է։ Շնորհակալություն ձեզ, լավ եղեք։